Հայաստանի առողջապահության նախարարի տեղակալ Արտակ Ջումայանը 2022 թվականի մայիսին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2021 թվականի իրավունքի և եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Փոխնախարարը տարեսկզբում ունեցել է երկու անշարժ քույր, սակայն տարվա ընթացքում 33,051,479 դրամով բնակարան է ձեռքբերել Երևանի քանակեր զեյթուն վարչական շրջանում։ Արդյունքում նա տարեվերջում ունեցել է միասնյա սեփականության իրավունքով 2 բնակարան քանակեր զեյթունում և համատեղ սեփականության իրավունքով 1 բնակարան Կոտայքի մարզի Բյուրեղավան համայնքում։ Որպես շարժական գույք նա հայտարարագրել է 2008 թվականի արտադրության Toyota Magnixի ավտոմեքենա, որը տարեվերջում պահպանվել է։ Որպես տարեկան եկամուտ Ջումայանը հայտարարագրել է 50,000 ռուբլի կենսաթոշակ Ռուսաստանի Դաշնության կենսաթոշակային հիմնադրամից Լաուրա Ջումայանի անունով, 3,959,532 դրամ աշխատավարձ առողջապահության նախարարությունից և 12,255,539 դրամ աշխատավարձ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնից։ 2021-ի տարեվերջում նրա բանկային հաշիվներին եղել են 2,350,000 դրամ և $2,000։ Փոխնախարարի կինը Լուսինե Ջումայանը որպես տարեկան եկամուտ հայտարարագրել է 1,305,746 դրամ աշխատավարձ Երևանի Ռոբերտ Աբաջանի անվան թիվ 147 հիմնական դպրոցից։ 2021-ի տարեվերջում նրա բանկային հաշվին եղել է $300։